Բարևձեզ, սիրելիներս, շարունակում ենք մեր դասապատրաստման աշխատանքները։ Այսօր կսկսենք մաթեմատիկայից։ Մաթեմատիկայից անցել ենք թվեր, թվանշաններ։ Երեխաներին սովորեցրել ենք, որ ինչպես որ տառը հնչյունի նշանն է, այնպես էլ թվանշանը թվի նշանն է։ Թիվը գրում ենք, արտասանում ենք եւ լսում, թվանշանը գրում ենք եւ տեսնում։ Թվանշանները ընդամենը 10 են, իսկ թվերը անթիվ են։ H36-ի առաջադրանքներին ենք կատարում, հաշվում ենք աճման կարգով 1-ից մինչև 10, հետո նվազման կարգով եւ նաեւ սովորեցնում ենք 0 թվանշանը։ Երեխաները բոլորը երևիտե արդեն նախակրթարաններից պատրաստ եկել են եւ գրեթե բոլորը ճանաչում են թվանշանները։ Եվ հարցնում ենք երեխաներ, այս թվանշանները որտեղ կարելի է տեսնել։ Երեխաները գրկում նայելով ասացին՝ ժամացույցի վրա, ռոբոտի վրա, դրամի վրա, հաշվիչի վրա, ժամացույցի, երբ հարցրեցի էլ որտեղ, նրանք ավելացրեցին՝ գրքի էջերին, գրքի առաջադրանքների մեջ, հեռախոսին, հեռակառավարման վահանակի վրա, ինչպես նաև համակարգչի ստեղնաշարի վրա։ Տարբեր տեղերում երեխաները տեսել էին օրագրի էջերում, օրացույցի վրա եւ բազմաթիվ օրինակներ բերեցին, որտեղ նրանք կարող են թվերը տեսնել, թվանշանները տեսնել եւ արդասանել թվանշաններին համապատասխան թվերը։ Հետագայում ես ասացի, որ երեխաներ մենք կսովորենք, որ թվերն անթիվ են, իսկ թվանշանները ընդամենը 10 են, որոնց միջոցով կազմվում են բոլոր թվերը։ Առաջադրանք 2-ը գրավոր է, երեխաները գծամատիտով պետք է նշեին կապույտ ծվածիրում եղած ճուտիկների թիվը, փոքրիկ ծվածիրում 3 կետիկ, կանաչ ծվածիրում եղած ճուտիկների թիվը 3 կետիկ։ Այստեղ կարևոր է ուշադրություն դարձնել թվերին 3-3, այսինքն կապույտ ծվածիրում եւ կանաչ ծվածիրում կան նույնքան ճուտիկներ։ Հետո գումարելիս արդյունքում մենք ստացանք կարմիր ծվածիրը 2-ի գումարներ, արդեն 6 ճուտիկ, 6 կետիկը դրեցինք։ Նույն ձևով կատարում ենք մատիտների հետ աշխատանքը։ Կապույտ ծվածիրում կա 4 մատիտ, կանաչ ծվածիրում 2 մատիտ, կարմիր ծվածիրում 4 եւ 2 մատիտները միասին են, այսինքն գումարելու ենք 4 մատիտների թվին, ավելացնելու ենք 2 մատիտների թիվը։ Համապատասխան կետիկները դրելուց հետո երեխաները հիշում են, որ կարմիր ծվածիրում գումարը պիտի գրեն, այսինքն այնքան կետիկ, որքան որ կա կապույտ ծվածիրում եւ կանաչ ծվածիրում միասին, 6 կետիկ։ Հաջորդ առաջադրանքը 3-րդն է՝ լրացնել դատարկ շրջանակները։ Նույն աշխատանքն է կատարված, պարզապես այստեղ ավելի պարզորոշ է երևում։ Կապույտ ծվածիրում 3 ճուտիկ, կանաչ ծվածիրում 2 ճուտիկ, կետիկները դնում են համապատասխան, եւ կարմիր ծվածիրում արդեն 3 ճուտիկը եւ 2 ճուտիկը միասին 5 ճուտիկ։ Ինչպես սովորեցրել եմ, 2 ծվածիրների միջև դնում են գումարման նշան, իսկ կարմիր ծվածիրից առաջ հավասարման նշան։ Կարելի է կաշտալ 3 գումարած 2 հավասար է 5-ի։ Խմբերի միջև ինչ կապ ես տեսնում, երեխաները արդեն ասում են, որ առաջի խմբի ճուտիկները տեղավորված են կարմիր ծվածիրի ցախ մասում, երկրորդ խմբի ճուտիկները տեղավորված են կարմիր ծվածիրի աջ մասում, այսինքն միացրել ենք իրար։ Տորտերին նայելով երեխաները գտան 5 տարբերություններ՝ կետիկների քանակը, գույները եւ տարբերություններ, որոնք երեխաները կարողացան հեշտությամբ ասել։ Ինչպես կարելի է մոմերի քանակները հավասարեցնել, երեխաները գիտեն, որ կարելի է հավասարեցնել կամ ավելացնելով, կամ պակասեցնելով։ Ավելացնելու դեպքում ավելացնում ենք փոքր քանակով մոմերին, օրինակ այստեղ 6 մոմ է, իսկ առաջին տորտի վրա 7 մոմ է։ 1 մոմ այստեղ կավելացնենք, դառնա 7-7, հավասարվեց, կամ եթե պակասեցնելու միջոցով ենք հավասարեցնելու, քչին ենք հավասարեցնում, 6 մոմ է, ուրեմն այստեղից մի մոմը պիտի հանենք, որպեսզի նույնպես դառնա 6, 6-ը հավասար է 6-ին։ Այստեղ պիտի հավասարեցնենք կետիկների քանակը ըստ խմբերի։ Երեխաները նայում են, եւ հավասարեցման ամենահարմար եղանակը կետիկներ ավելացնելն է։ Գտնում են ամենաշատ կետիկներ պարունակող ծվածիրը, դա կանաչն է, եւ ասում են, որ կանաչ ծվածիրի մեջ կա 6 կետիկ։ Նշանակում է բոլոր ծվածիրների մեջ համապատասխան գույնով պիտի ավելացնենք կետիկներ, որպեսզի դառնա 6։
Սև ծվածիրում 4 կետիկ է, 4-ից 6 ստանալու համար ավելացնում ենք 5, 6, 2 կետիկ ենք ավելացնում։ Կապույտ ծվածիրում 5 կետիկ է, որպեսզի ստանանք 6, պիտի 1-ը ավելացնենք 6, 1 կետիկ կապույտ գույնով ավելացնում ենք, դառնում է նույնպես 6։ Եվ 3 կետիկ կա կարմիր ծվածիրում 4, 5, 6։ 3 կարմիր կետիկ ավելացնելով ստանում ենք 6, այսինքն բոլոր խմբերում կետիկների քանակները հավասարվեցին։ 6-րդ առաջադրանքը պիտի լրացնենք շրջանակները։ Շրջանակները լրացնելու համար մենք նայում ենք հակառակ աշխատանքն ենք կատարում։ Եթե առարկաները կային, պատկերները մենք հաշվում ենք կետիկներն էինք դնում, հիմա հակառակն ենք անելու։ Կապույտ փոքրիկ ծվածիրում 5 կետիկ կա, նշանակում է, այստեղ 1 սրտիկ ունենք կապույտ գույնով, մենք ավելացնելու ենք ևս 4 կապույտ սրտիկ, որպեսզի դառնա 5։ Կանաչ փոքրիկ ծվածիրում 3 կետիկ կա, նշանակում է 1 կանաչ սրտիկի կողքին ավելացնելու ենք ևս 2 կանաչ սրտիկ, որպեսզի համապատասխանի թիվը ծվածիրի կետիկների քանակին։ 5 և 3, 5-ից 3 աստիճան բարձրանում ենք 6, 7, 8 կարմիր կետիկները կարմիր ծվածիրի մեջ ավելացնում ենք կարմիր գույնի 8 կետիկ։ Նույն ձևով կատարում ենք հաջորդ առաջադրանքը։ Այստեղ էլ ուղղանկյուններ են։ Կապույտ ծվածիրում 3 կետիկ է, նշանակում է պիտի լինի 3 կապույտ ուղղանկյուն, 1-ը կա, ավելացնում ենք 2-ը։ Կանաչ ծվածիրում 1 ուղղանկյուն կա, եւ այստեղ մենք համեմատում ենք գումարի հետ։ Կարմիր ծվածիրում 5 կետիկ է, նշանակում է կանաչը պիտի լինի 2, այո, 2-րդ ուղանկյուն ավելացնում ենք եւ 2 կետիկ կանաչ ծվածիրում ենք ավելացնում։ Հարցերը տարբեր ձևով առաջադրելով երեխայի ուշադրությունն ենք սարկասում, ինչպես նաեւ տրամաբանությունը։ Մաթեմատիկայից այս կանը անդրադառնանք այբենարանին։